Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ իրանագետ Արմեն Վարդանյանի հետ։ Պան Վարդանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախ, պան Վարդանյան, անդրադառնանք Իրանի խորհրդարանի կոչին, կոչանում Իրանի խորհրդարանը վերանայել Իրանի պաշտպանական դոկտրինը, միաժամանակ Իսլամական Հանրապետությունը զգուշացրել է արաբական երկրներին, որպիսի ձերծ մնան Իսրայելին որևէ կերպ աջակցելուց, կան կարծիքներ, որ Իսրայելի կողմից Իրանի վրա հարձակման դեպքում Ադրբեջանը նույնպես կարող է օգտվել այս իրավիճակից, ձեր գնահատականը։ Ես դա իրատեսական չեմ համարում, որովհետև ինչպես արդեն դուք նշեցիք, Իրանը սպառնացել է բոլոր այն երկրներին, որոնք որ օթային կամ ցամաքային տարածքը տրամադրեն իր վրա արձակվելու դեպքում։ Եվ եթե տեսականորեն Ադրբեջանը այդպեսի քայլի գնա, ես վստահ եմ Իրանից հազարավոր հրթիռներ են թռնելու դեպի Ադրբեջան եւ բնականաբար Ալիևը խելքը ացել չի կերել, որպեսզի այդպեսի քայլի գնա։ Դա կարող են լինել միայն տեսականորեն, միայն այն դեպքում, երբ որ Իրանը այն աստիճան մասնատվի, թուլանա եւ փլուզման եզրին լինի, այդ ժամանակ հնարավոր է Ադրբեջանը օգտվի առիթից եւ այդ քայլին գնա, բայց դա միայն տեսական դատողություն է, գործնականում ես վստահ եմ, որ Ադրբեջանը այդպիսի քայլին չի գնա։ Ինչու է ուզում պաշտպանական դոկտրինը վերանայել Իրանը։ Այս առումով Իրանում կան տեսակետներ, կարծիքներ, որ Իրանը նաև դրա համար է Իսրայելի վրա հրթիռային հարձակում գործել, որպեսզի Իսրայելին մղի պատրաստան հարվածի եւ դրանից հետո արդեն միջազգային հանրությանը հիմնավորի իր միջուկային զենք ձեռք բերելու իրավունքը։ Գիտեք, որ Իրանում կա Գերագույն առաջնորդ Ալի Խամենեի կողմից արձակված հրովարտակ, կրոնական հրովարտակ, ֆետվաները, որոնք որոնց համաձայն Իրանը չպետք է գնա միջուկային զենքի ստեղծման եւ նույնիսկ դատապարտում են միջուկային զենքի ստեղծումը, բայց այս քայլերից հետո, այս իրավիճակից հետո հնարավոր է, որ այո, Իրանը գնա միջուկային դոկտրինի փոփոխության եւ միջուկային զենքի ստեղծման մասին հայտարարի, իսկ իրականում կան այսպես շատ լուրջ փորձագիտական գնահատականներ, որ Իրանը միջուկային զենք ստեղծելուց 5 պակաս է բոլոր տեխնոլոգիական հնարավորություններն ունի։ Եվ դա լուրջ անհավասարակշռություն կառաջացնում է։ Միանշանակ, որովհետև նախկինում Սաուդյան Արաբիան երբ որ թշնամական հարաբերությունների մեջ էր Իրանի հետ, հայտարարել է, որ եթե Իրանը ստեղծի միջուկային զենք, ինքնել է ստեղծելու միջուկային զենք։ Թուրքիան է նախկինում հայտարարել միջուկային զենք ստեղծելու իր ցանկության մասին, իհարկե ոչ Իրանի հետ կոնֆլիկտի խորապատկերին, բայց ընդհանրապես Թուրքիան էլ նախկինում հայտարարել է, որ ինչու պիտի որոշ երկրներ ունենան միջուկային զենք, ինքը չունի։ Եվ այս ամենի խորապետքերին, այո, հնարավոր է, որ Իրանի որոշ թշնամական երկրներ գնան այդ քայլին եւ միջուկային զենք ստեղծեն Իրանից պաշտպանվելու հիմնավորմամբ։ Այսպես Միացյալ Նահանգները տեսակետ կա, պան Վարդանյանը, որ ցանկանում է սահմանափակել Իսրայելի արձագանքը Իրանին, Վաշինգտոնը ցանկանում է համոզել, որ Իսրայելի հարձակումը ընդգրկում է կարևոր եւ արդյունավետ թիրախներ, սակայն ձերծ պետք է մնալ չափից ավելի ինտենսիվությունից եւ համատարած լինելուց։ Այս մասով որքանով Միացյալ Նահանգները կարող է իսկապես զսպիչ դեր ունենալ։ Ես հավանական եմ համարում այդ սցենարները, այդ տարբերակները միջազգային մամուլում կամ բազմաթիվ արդեն տեղեկություններ, որ Միացյալ Նահանգները սահմանափակումներ է դրել Իսրայելի առջև, ընդ որում նաև հակառակ կողմից էր այդպես, երբ որ Իրանն էր ցանկանում Իսրայելին հարվածել, այդ ժամանակ էլ հայտնվեցին նման ուշագրավ եւ խիստ հավաստի տեղեկություններ, որ Իրանը ԱՄՆ-ի կողմից
համաձայնեցրել է իր հարվածները Իսրայելին, այնպես որ այս դեպքում ԱՄՆ-ը ոչ ֆորմալ միջնորդի դերում է հանդես գալի եւ Իսրայելի հարվածները Իրանին, հավանական հարվածները եւ Իրանի հարվածները Իսրայելին ուղղակի կոորդինացվում են ԱՄՆ-ի կողմից, որպեսզի այդ հարվածները չլինեն չափազանց ծանր, չափազանց այսպես բաթ հետևանքների բերի եւ այսինքն լայնամասշտաբ պատերազմի չբերի եւ նաեւ թիրախային հարվածներ լինեն եւ կարծում եմ հենց այդպես էլ կլինի Իսրայելն էլ կսահմանափակվի թիրախային հարձակումներով ընդ որում այստեղ էլ էլի նրան որոշակի սահմանափակումների արժեք կանեցնի Միացյալ Նահանգները որտեղ ներկայումս Իսրայելում 3 տարբերակ է քննարկվում հարվածներ միջուկային օբյեկտներին Իրանի հարվածներ նավթա նավթային ենթակառուցվածներին եւ ռազմական օբյեկտներին ես կարծում եմ որ միջուկային օբյեկտներին եւ նավթային ենթակառուցվածներին հարվածներ չեն լինի եւ միայն Իսրայելը կսահմանափակվի ռազմական օբյեկտներին հարվածով Պան Վարդանյան, օրեր շարունակ նշվում էր, որ ուրվոր է Իսրայելից պատասխան հարված կլինի, բայց նկատվում է որոշակի հապաղում։ Տարբերակը չեն ընտրել դեռևս։ Երևի չեն համաձայնեցրել, այսօր պետք է հեռախոսազրույց տեղի ունենա Axios Portal-ի կամ Axios-ի կամ Reuters-ի տեղեկություններով։ Այսօր պետք է Բենյամին Նաթանյանին զանգարի Բայդենին եւ քննարկվի, թե ինչպեսի պետք է լինի այդ հարվածը։ Իմիջայլոց կարծես թե նրանց մեջ էլ լուր տարաձայնություններ կան այս հարցի հետ կապված, որովհետև նախորդին պետք է տեղի ունենար Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտի այցը ԱՄՆ-ը, բայց վերջի պահին այցը տեղի չունեցավ։ Բենյամին Նաթանյան ուղղակի արգելեց իր պաշտպանության նախարարին թռնել ԱՄՆ-ը եւ այնտեղ բանակցություններ վարել եւ կարծես թե այստեղ էլ դաշնակիցների մեջ լուր տարաձայնություններ կան։ Նաթանյան hardliner է, կոշտ գծի կողմնակից է, ավելի կոշտ պատասխանի է կարծես թե հակված, իսկ Միացյալ Նահանգները, ինչպես արդեն նշեցինք, փորձում է մեղմել այդ հնարավոր հարվածը եւ սահմանափակել հնարավոր թիրախները։ Պան Վարդանյան, գանք ուշագրավ հայտարարությունների իրադարձությունների նախորդին տեղի ունեցած համաձայնություն է ձեռք բերվել այն մասին, որ 25 թվականի հունվարի 1-ից Հայաստան, Իրան եւ Հայաստան-Թուրքիա պետական սահմանի պահպանությունը կմասնակցեն Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը, իսկ Հայաստան-Իրան պետական սահմանի հսկիչ սահմանային կետում ծառայությունն ամբողջությամբ կիրականացվի միայն մեր սահմանապահ զորքերի ուժերով։ Նախ հետաքրքիր է, նախ ինչպես եք գնահատում մոսկովյան այցից հետո շատերը սա ամենակարևոր այսպես ձեռքբերումն են դիտարկում, ինչպես է գնահատում եւ Իրանում ինչպիսի արձագանք կա այս առումով համեցեք։ Շատ կարևոր եւ դրական քայլ եմ համարում Հայաստանի ինքնիշխանության ամրապնդման տեսանկյունից, որովհետեւ երբ որ դու քո սահմանները չես վերահսկում, ուրեմն դու քո ինքնիշխանության մի մասը զիջել ես այլ երկրի, մանավանդ Իրանի հետ կապված, Հայաստանը որևէ խնդիր քաղաքական եւ որևէ այլ կարգի խնդիր չունի Իրանի հետ, բարեդրացիական, բարեկամական հարաբերություններ են մեր միջև եւ զարմանալի էր եւ նաեւ անտրամաբանական, որ հայ-իրանական սահմանը պետք է վերահսկեն ռուս սահմանապահները։ Բացի դրանից սահմանային անցակետերը տվյալ երկրի դեմքն են, ինչ որ առումով Հայաստան ժամանած օտարերկրացին առաջինը սահմանապահների եւ անցակետում այդ ծառայություն իրականացող մարդկանց հետ է առնչվում, լինի դա օթանավակայանում թե ցամաքային անցակետում, եւ ռուս սահմանապահների ներկայությունը դա կարող է նաեւ բացասական ասոցիացիաներ առաջացնել Իրանից Հայաստան երկող մարդկանց մոտ, եւ այդպիսի տեղեկություններ կան, որ ռուս սահմանապահները իրականում ոչ միշտ են այդքան բարյացակապահում իրանցի վարորդների հետ կապված, բողոքներ կային այս հարցի հետ կապված, եւ բնականաբար սա շատ դրական եւ ոգեւորող քայլ է, պետք է այս ուղությամբ էլի առաջ գնանք քայլ առ քայլ, եւ ես հուսուն եմ, որը պիտի լինի հաջորդ քայլը, հաջորդ քայլը պետք է լինի ռուս սահմանապահների ամբողջովին դուրս բերումը Հայաստան-Իրան, ոչ թե ռազմավազայի այստեղ, չէ, ես պահին ես փուլում Իրանի հետ սահմանը նկատի ունեմ, Իրանի հետ սահմանից պետք է ամբողջովին դուրս բերվի, այնտեղ այդ սահմանից փշալարերը նույնպես պետք է դուրս բերվեն, Հայաստան-Իրան սահմանը դա համագործակցության բարեկամության սահման է, այլ ոչ թե փշալարերի սահման, եւ բացի դրանից էլ այդ սահմանի հարակից գյուղերի բնակիչները չեն կարողանում ամբողջովին օգտվել Արագետի հնարավորություններից, այնտեղ կարելի է հանգստյան գոտիներ
ստեղծել, բազմաթիվ այլ բարիքներ ստեղծել, որը որ չի իրականացվում, քանի որ ինչպես արդեն նշեցի, սահմանի փշալարեր են։ Հաջորդ քայլը պետք է լինի ռուսամանապանների դուրսբերումը Հայաստան-Իրան սահմանից։ Եվ ապա շրջափակումը հնարավոր է միայն Ռուսաստանի մասնակցությամբ, Օվերչուկն է նախորդին հայտարարել, պարոն Վարդանյան, ձեր գնահատական, այսպես վերջնագրերով եւ կտրուկ հայտարարություններով ինչ է փորձում Ռուսաստանը։ Դա այն է, ինչ որ այս 4 տարիների ընթացքում փորձում են Հայաստանին շանտաժի, սպառնալիքների ներքո հրամցնել, ստիպեն Հայաստանին, որ գնա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի իրագործմանը, իսկ դա ենթադրում է ռուս սահմանապահների, ՖՍԲ-ի սահմանապահների տեղակայում այդ միջանցքով մեկ, եւ Հայաստանը փաստացիորեն չի ինքնիշխանություն չի ունենալու այդ միջանցքի վրա եւ վերահսկողություն չի ունենալու։ Ես վստահ եմ, որ այս թեման էլի արձարծվել է Փաշինյանի Մոսկվա կատարած այցի ընթացքում, բայց առավել քան վստահ եմ, որ դա նրանց չի հաջողվելու, Ռուսաստանին, Ադրբեջանին չի հաջողվելու, որովհետև այս հարցում Հայաստանն ունի ուժեղ դաշնակիցներ, հանձինս Արևմուտքի եւ Իրանի, որոնք որ դեմ են այդ միջանցքի իրագործմանը, ինչքան էլ որ Ռուսաստանը հավաստիացումներ է տալիս Իրանին, փորձում է համոզել, որ որևէ կերպ այդ սահմանը չի խաթարվելու, այդ սահմանի վերահսկողությունը ունենալու է Հայաստանի վերահսկողություն ներքո, բայց բոլորն էլ հասկանում են ռուսական այդ խաղը, ռուսական պլանը։ Եվ Իրանը մեկ անգամ չէ կարմիր գծերի մասին այո հայտարարել է։ 20-ից ավել պաշտոնյաներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, եւ խորհրդարանի եւ գործադիրից ուղիղ տոնով սպառնացին Մոսկվային, որ Զանգեզուրի միջածկ, ճակերտավոր Զանգեզուրի միջածկ չի լինելու։ Եվ ես կարծում եմ, որ այս հարցում Ռուսաստանը որևէ շանս չունի, նա վերջին ճիգերն է գործադրում, միջալոց էլի եւս մեկ ուշագրավ հայտարարություններ այդ Ադրբեջանի գլխավոր շտաբի պետի հայտարարությունը եւ նաեւ Ուշակովի հայտարարությունը, ինչի են նրանք այսքան խոսում դիտորդների սահմանին, Հայաստան-Ադրբեջան սահմանին, Եվրամիության դիտորդների արկայության մասին, որովհետեւ իրենք 20 թվականից հետո 21 թվին, 22 թվականին քանիցը սահմանային ագրեսիա հրարելով փորձում էին Հայաստանին ստիպել, որ գնա եւ այդպիսի թուղթ ստորագրի ինքնական, որ պետք է այդ սահմանապահները տեղակայվեն, ռուս սահմանապահները տեղակայվեն այդ միջանցքում, եւ փաստացիորեն Հայաստանը գնալով այն քայլին, որ Եվրամիության դիտորդներ տեղակայվեցին Հայաստանի հետ սահման, փաստորեն այդ ագրեսիայի դեմը փակվեց։ Հիմա Ռուսաստանը եւ Ադրբեջանը չեն կարողանում Հայաստանի սահմանին ագրեսիա հրարելով, պատերազմ հրարելով Հայաստանին ստիպել, որ նա գնա այդ միջանցքի իրագործմանը, եւ իրենց այդ բոլոր այդ խողովակները փակվել են փաստացիորեն, եւ իրենք չեն կարողանում այլևս ուժի, սպառնալիքի, շանտաժի միջոցով Հայաստանին ստիպել այդ գործարքին, այդ միջանցքի բացմանը։ Եվ առհասարակ այսօրերի այդ մոսկովյան այցերը, եթե ամփոփենք ինչպես գնահատեցիք, պարոն Վարդանյան, շատերը ի սկզբանե նշում են, որ առհասարակ պետք չէր մասնակցել արդեն իսկ որոշակի, այսպես ասած, զիջում է, եւ եթե նույնիսկ մասնակցում են, բայց օրինակ չեն միանում հայտարարություններին, դա նշանակում է օրինակ մասնակցել ընթրիքին, բայց դեսերտից չօգտվել։ Այն որ այս այցի արդյունքում որոշում կայացվեց, որ Հայաստան-Իրան եւ Հայաստան-Թուրքիա սահմանին հայ սահմանապահները նույնպես պետք է տեղակայվեն, այս մասով ես արդեն դրական եմ այո համարում ես այցը։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, մեկնաբանության համար։ Հիշեցնեմ, առաջին իտաղավարում զրուցում է Իրանագետ Արմեն Վարդանյանի հետ։